Եթերում 963 կարաոկեն է եւ մենք սկսում ենք։ Ձեր ծափահարությունը։ I'm a single lady. I'm a single Դուրիք։ Ձեռքից դողը դու տեսա՞ր։ Счастье это когда ты без звонка можешь войти в мой дом. Իմ բաղնիքի համերգներն էլ են լրիվ sold out։ Չէ, ձեզ չենք կարող հրավիրել։ Չէ, չէ, Երգի։ Սերը մեջ չի մարել։ Կարաոկե 963, երկու թիմ, 4 ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Պոպ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։ Ողջույն երաժշտասեր դիտողներին եւ ողջույն երաժշտագետ, դե իհարկե գետը մի փոքր ճոխ է ասված, երաժշտագետ իմ հյուրերին։ Ես Ավետն եմ եւ այսօր մենք միասին փորձելու ենք բացահայտել հայ հայտնի եւ սիրված մարդկանց երաժշտական լսողությունը կամ դրա իսպառ բացակայությունը։ Մենք միասին փորձելու ենք հասկանալ, որ կա իրականում ոչ թե 7 նոտա, այլ այնքան, որքան կբավականացնի իմ հյուրերի երևակայությունը։ Եթերում 963 կարաոկեն է եւ մենք սկսում ենք։ Ձեր ծափահարությունը։ Ներկայացնեմ իմ այսօրվա հյուրերին։ Թոպի Շունիկի հայր, Instagram-ում ճաշակով սթորիներ անող, իմ լավ ընկեր, կոլեգա, տաղանդավոր դերասան, հաղորդավար Նորայր Եղյան։ Արտավազդ մրցանակը մոտիկից տեսած, Կարիբյան ծովը ծնկների տակ առած, տաղանդավոր դերասանուհի Էվա Խաչատրյան։ Հայաստանի թաքնված վայրերի սիրահար, իր հորինած թիվ թվաբանության մեջ վաղուց հաշիվը կորցրած Go Sport FM-ի տաղանդավոր հաղորդավարուհի Աիդա Կիրակոսյան։ Եվ իհարկե, սկանդալային, կտրուկ, հարցը մարդու երեսին առանց տանել բերելու ասող, էկրաններից բարի առավոտ մաղթող, իմ համագյուղացի, Go Sport FM-ի տաղանդավոր հաղորդավարուհի Աննա Կոստանյանը։ Բարի երեկո բոլորին եւ բարի գալուստ մեր տաղավար։ Ոնց եք, ոնց է տրամադրությունը։ Ընտիր, շատ բարձր տրամադրություն։ Ասենք որ սենց մեր տաղավարում լավ էներգիա կա, չէ՞։ Շատ սիրուն ներկայացրեցիր բոլորիս, շատ Շնորհակալություն շատ, տեքստը ես եմ գրել երեխեք։ Բրավո։ Շնորհակալություն շատ։ Իսկ ինձ կասեք վերջին անգամ երբ եք եղել կարաոկեում։ Հիշում եք վերջին անգամ կարաոկե երբ եք գնացել։ Ես հիշում եմ։ 5 տարի առաջ։ Ես ամիսներ առաջ։ Ամիսներ առաջ։ Այո, ընկերներով որոշեցինք այդ շատ հազվադեպ բաներ էլի, ես շատ եմ սիրում երգել, միշտ լողանալուց երգում եմ։ Դրա համար որոշեցի մի անգամ էլ կարաոկե Ես առաջարկում տանը մի անգամից կարաոկե սարքես, բաղնիքում մի հատ էկրան դնես ու դառնա կարաոկե, ընտանեկան կարաոկե։ Հրաշալի առաջարկ։ Բոլորը կերգեն, դու էլ փող կաշխատես։ Էվ, իսկ դու։ Երևի շատ վաղուց ա եղել։ Չնայած երբեմն պատահում ա, չէ, որ առանց քո ցանկության տենց Հա, ինչ-որ դրդված ես լինում ընկերներիդ հետ գնալ, բայց կարաոկեներում երգել առանձնապես չեմ սիրում, ամաչում եմ։ Այ այսօր կսկսես սիրել, որովհետև այսօր մենք քեզ Բայց ոչ օրինակ ստիպողաբար ասեմ, փոքր ժամանակ տանը բնականաբար ունեի այդ Սանրը, չէ՞։ ամբողջ տեխնիկան, Սանր կար, բայց չէ, սանրով չես երգել։ միկրոֆոններ կար, Կա։ տարբեր տեսակի միկրոֆոններ կար։ Հարուստ են եղել։ Այդ բոլորից իմացանք բացի քեզնից, դու։ Իմ բաղնիքի համերգներն էլ են լրիվ sold out միշտ։ Sold out են, միշտ շատ լավ է։ Իսկ շատ ներողություն, իհարկե հարցս գուցե մի փոքր Չէ, ձեզ կոպիտ չենք թվա։ կարող Չէ, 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 Տոմսերը ինչ արժեն, էտես Հատուկ հարցը։ մարդկանց Չէ, չէ, չէ։ համար է, այդ փակ Չէ։ փակը Հասկացա, փակ event, հա, ձերը։ Հա։ Լավ, շնորհակալություն ձեր պատասխանների համար։ Մենք այսօր ձեզ տանելու ենք կարաոկե։ Եվ այսպես առաջին փուլ։ Իմ շատ սիրելի հյուրեր, բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Եվ այսպես, առաջին փուլում թիմի մասնակիցներից մեկը պետք է երգի հայերեն լեզվով երգ, որը կհայտնվի մեր էկրանին։ Երգի մեջ բաց են թողնված բառերը։ Մասնակիցը պետք է արագ կողմնորոշվի ու լրացնի բառը երգելով։ Ամեն ճիշտ բառը արժե 1 միավոր։ Բայց, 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 բայց։ Հիմա ես ձեզ ասեմ, թե ինչ երգեր ենք մենք առանձնացրել ձեզ համար առաջին փուլում։ Ուզում եմ ուրախություն նկատել. Լիլիթ Հովհաննիսյան, թու թու թու։ Այդ կպարենք է, այդ կպարենք է։ Եվ Իվետա Մուկուչյան, Հայաստան ջան։ Հիշեցնեմ, որ ամեն փուլ սկսվում է ենթափուլային խաղով, քանի որ ենթափուլային խաղը հնարավորություն է տալիս ընտրելու երկու երգերից ձեր նախընտրելին, իսկ առաջին փուլի ենթափուլային խաղը կոչվում է Ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ։ Հիմա հարցերը տալիս եմ, ով առաջինը գիտի, ինքը միանգամից պատասխանում է։ Առանց Միանգամից։ ես ասեմի պատասխանում ենք։ Առանց ես ասեմի կարանք պատասխանենք։ Ձեռք էլ չենք բարձրացնում։ Ձեռք էլ չենք բարձրացնում։ Հենց Անկարգ այդ է, որ մենք դասարան ամեն ինչին ոնց որ հակադարձ ենք, էլի գնում։ Հարցերը բոլորը Թաթայի մասին են։ Ինչ է Թաթա Սիմոնյանի իրական անունը։ Թաթուլ։ Լավ, եթե չի լինում պատասխան, ես կարդում եմ տարբերակներ։ Տիգրան Սիմոնյան, Արտակ Սիմոնյան, Ալբերտ Սիմոնյան։ Ալբերտ։ Ալբերտ։ Առաջինը Աննան էր, մեկ միավոր ձեր թիմի։ Քանի անգամ է Երևանս երգում Թաթան երգում Երևանս բառը։ Ոյ, չեմ Եթե չգիտեք, Ավելի լավ տարբերակները ասա, Անդրեյ։ Ասում եմ արագ տարբերակները։ 18, 14, 22, 134։ 22։ 14։ Չէ, Ո՞րն եմ Ա, ճիշտ է։ Ես 18 եմ ասել։ Ասել ես։ Այո։ Լավ, ուրեմն Էվա, մեկ Լավ։ արդար, հանուն արդարության։ Որ հեռուստանախագծում է եղել Թաթա Սիմոնյանը որպես մարզիչ, հա? Որ հեռուստանախագծում է Թաթա Սիմոնյանը եղել որպես մարզիչ, Մարզից է, այո։ մարզիչ, մարզիչ, զյուրի, չէ, մի հատ էլ, մի հատ էլ։ Որ հեռուստանախագծում է Թաթա Սիմոնյանը որպես մարզիչ ժյուրի հանդես Հայաստան եկել։ ձայնը։ Ճիշտ է, երեխեք ակտիվացեք։ 2-1։ Անցենք հաջորդ հարցին։ Ես մարզիչ Մենք ֆիզկուլտի պարապել էի ենք տանը։ հասկացել։ Լավ։ Ես սպորտի մարզիչ էի հասկացել։ Բայց ինչի սպորտի։ Դե Սպորտի մարզիչ Թաթա Կարատեի Սիմոնյանը։ մարզիչ։ Դե կարող նախագծում Ուշադիր գնացինք, հաջորդ հարցը։ Այստեղ տարբերակներ եմ թվարկելու, ուշադիր կլինեք։ Որ ֆիլմում է Թաթա Սիմոնյանը խաղացել Մեր բակը։ նշվածներ, աղջի ջան, սպասի էլի մի րոպե։ Որ ֆիլմում է Թաթա Սիմոնյանը խաղացել։ Մեր բակը։ Մեր բակը։ Ժողովուրդ, մի րոպե, երկրորդ տարբերակ էլ կա։ Սիրո աստղ, թե երկուսն էլ։ Երկուսն էլ։ Ապրես, դե բա սպասեք։ Okay, մենք ունենք 4-4 եւ վերջին վճռորոշ հարցը, խնդրում եմ արագ։ Բայց վախենում եմ, որ կմերժես, կասես չէ։ Ում հետ էր Թաթա Սիմոնյանը կատարում այս երգը։ Ուспенская։ Ճիշտ է։ Կերա։ Բայց մենք առաջ ենք, բայց մենք առաջ ենք։ Չէ, Ոնց առաջ դուք առաջ չեք, մենք 5 հարց վերջացրեցինք, հաշիվը 3-2, ենթափուլային խաղը ավարտվեց։ Շնորհակալություն։ Հիմա ընտրում ենք երգը։ Դե, ո՞վ է երգում առաջինը։ Երգում եմ ես։ Երգում եմ ես, Ծափ է կատարում եմ տալիս Նորոն։ ես։ Երգում ես Լիլիթ Հովհաննիսյան թու թու թու։ Այո։ Գնացինք, եկեք բարձր ծափարենք Այդայի եւ ոգևորենք նրան։ Ան, ան։ Թու թու թուի մասը ես եմ։ Մեկ էլ բեք վոկալը Ամեն սպահի է։ Ուշադիր մտի։ Սիրտս մի օր ուլար տխուր, մեկ էլ տեսա քեզ ճամփիս։ Սկսա քայլել, օլոր մոլոր հետևեցիր։ Դուր ինձ հոգիս, լսիր ինձի, դու գտար քո երազած աղջկան։ Թու թու թու, հանկարծ մեր սերը չար մարդիկ աչքով չտան։ Նա նորեն, նա նորեն, գիշերով թաքուն Մեր այգին կու գա, ու նորեն, ու նորեն, ձեռս թողում համբույրներ անթիվ անհաշիվ Ապրես։ կու տա։ Ախ դու աննորեն, Իմ հոգին նորեն, համբույրով թերի գայ։ Երրորդ ճիշտ պատասխանը։ Ախ, տնաս ինչ ա մտածում Լիլիթը հիմա քո մասին։ Հերիք սիրո, Դու ինձ այրես, կհայրս իմանա։ Շարունակի։ Միշտ այդ ատեն Աստված կանչես, որ այդ մասին նա դիմանա։ Հիմա մեկն է ցանկությունս, ուրիշ մեկը չխլի, չկողնա երջանկությունս։ Թու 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 էլի, էլի, նա նորեն, նա նորեն, գիշերով թաքուն է։ Ու նորեն, ու նորեն, խոսումներ անթիվ անհաշիվ կու տա։ Ախ դու աննորեն, իմ հոգին նորեն, Համբույրով թերի կայրես։ Նորան շատ մեղք դեմքով նայում ա վրես։ Գիշերով Շարունակի, շարունակի։ խոսումներ անթիվ անհաշիվ կու տա։ Ախ դու աննորեն, իմ հոգին նորեն, համբույրով թերի կայրես տեսա։ Լավ, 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 այդ։ Go Sport FM FM։ Կարաոկե 963։ Չէ, ասեմ, որ այդքան վատ չէր, ինչքան որ դու պատկերացնում էիր, մենակ այնտեղ մի Լսի, այդ ձեռքից դողը դու տեսա՞ր։ Շատ լավ էր, բայց տեսար դու դրան նայելով անգամ չէիր ընկճվում եւ թու թու թու։ Լսի, կարևորը չընկճվելն է։ Դե հիմա հերթը փոխանցենք մյուս թիմին, հասկանանք թե ինչ են անում։ Որոշել եք ով է երգում ձեր թիմից։ Չէ, մենք մյուս թիմը օրինակ որ երգը չգիտի կարող է մի անգամ ինձ պարտվել։ Չէ։ Բայց Պարտադիր է։ Ես կհուշեմ ձեզ, ես կերգեմ ձեր ես հետ կարող եմ միասին։ երգել։ Ուրեմն Էվ ջան, դու մյուս փուլում Իհարկե, պարտադիր ես երգելու։ Շատ ես պարտադիր պիտի երգեմ։ Պարտադիր պիտի երգես։ Բայց եթե չգիտեմ երգը, Չգիտես, Ուզում ես ինձ խայտառակել, հնարավոր չէ, ակապելլա, երբեք, ակապելլա։ երբեք, 100% գիտես։ Աննա, պատրաստ ես։ Այո, իհարկե։ Եկեք բարձր ծափահարություններով Աննային ուղեկցենք դեպի բեմ։ Չենք լարվում։ լարվում, չենք լարվում, ամենակարևորը Լեռների Հողը կփչի, դաշտը կակաչի, քեզ իմ սիրտը կկանչի, իմ Հայաստան ջան։ Հեռուներ, հեռավոր ափեր, ձեզ կասեմ բարև, քեզ բարև կտամ իմ հող, իմ Հայաստան ջան։ Ինձ համար իմ լեռների աշխարհը մենաթանկն ես։ Ապրես։ Ինձ համար դու ամենաարդար ու հարազատն ես։ Սարերից մի ծովը ես եմ, Իրանից մի ծառը ես եմ, անունից մի տառը ես եմ, իմ անուշ Հայաստան ջան։ Արևից մի շողը ես եմ, երգերից մի տառը ես եմ, քո կարոտն առնողը ես եմ, Ապրես։ իմ անուշ Հայաստան ջան։ Երերի հարազատ հողի ջուրը կհոսի, հողի ասել եմ, սիրտս հետդ կխոսի, իմ Հայաստան ջան։ Դարերից քո կլսեմ ու քեզ նորից կասեմ, իմ Հայաստան ջան։ Ինձ համար իմ լեռների աշխարհ ամենալավն է։ Ինձ համար դու ամենաարդար ու հարազատն ես։ Սարերից մի սարը ես եմ։ Իմ անուշ Հայաստան ջան։ Go Sport FM։ Խնդրում եմ ինձ ներեք, ես իսկապես այս երգը չգիտեի, շատ բարդ վոկալային երգ է։ Ականջներս հետ գան։ Գիտեք, ամենակարևորը իրականում մեր հաղորդման ընթացքում, սիրելի իմ հյուրեր, կարևորը ոչ թե լավ երգելն է, այլ վստահ երգելն է, որ մեկ-մեկ դա անգամ դիմացինդ կասկածի, դու սխալ ես երգում, թե ինքը ուղղակի սխալ է լսում։ Հուսով եմ դու Աննան իրան տենց էլ պահել է։ Տենց էլ կասկածել վստահ։ Եկեք հաշվի մասին իմանանք, հասկանանք, թե ինչքան է հաշիվը ու շարունակենք, անցնենք երկրորդ փուլին։ 4-1 է հաշիվը, օգուտ ձեր թիմի, բրավո, եկեք մի հատ ծափահարենք։ Շատ լավ է, շատ լավ է։ Տենց էլ գնա վատ Այ չի։ թու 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 լրիվ չէ։ Ես այդ պահին Թու, թու, դրա թու, վատ համար, չի։ էլի, այդ հասկանում ես, հա։ Բացատրեմ երկրորդ փուլի կանոնները, որովհետև մենք անցնում ենք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում այն մասնակիցը, ով ցույց չի տվել իր տաղանդը, հոգ չէ, հենց հիմա ձեր աստեղային ժամն է։ Մասնակիցներն այս անգամ երգում են երգ, սակայն արտասահմանյան երգացանկից, որտեղ կրկին բաց են թողնված բառերը։ Քանի որ կա երկու երգի ընտրություն, կրկին մենք սկսում ենք ենթափուլային խաղով, որը կոչվում է բառնաց խառներ։ Է, խառնած բառներ, է, բառնաց, մի խոսքով, մենք ուշադրությունները սևեռում ենք էկրանին։ Այն մասնակիցը, այն թիմը, ով առաջինը հասկանում է, թե որ երգն է, միանգամից սկսում է երգել։ Կարևորը, որ երգը երգվի։ Միայն այդ դեպքում մենք կհամարենք պատասխանը ճիշտ։ Խնդրեմ, արդեն երգը գրված է, ով որ թիմը որ Արևիկ է անունը, Okay, երգում ենք։ Դու լույսի պես աղջիկ, քո աչքերը գարուն են, Դու իմ սեր արևիկ, առավոտն է քո տունը, բարի լույս արևիկ, բարի լույս, վերջապես ձեզ էլ բախտը ժպտաց և հիմա մեր երգացանկից երգ ընտրում եք դուք։ Ուշադրություն, երգերը. Ալեքսեյ Չումակով, Счастье և Մելաձե, Салют, Վերա։ Վերան թե Չումակովը։ Չհամոզվեց։ Արի դու երգի։ Վերան вообще չգիտեմ։ Ինչ տարբերություն ունի, Салют։ չգիտեմ։ Ես գոնե մի քիչ գիտեմ։ Գնացինք։ Էվա, մենք լսում ենք քեզ։ Էս իմիջիայլոց ուզում եմ ասել, որ իմ ամենասիրած երգերից մեկն է։ Հա։ Բա դրա համար ենք հենց էս որոշել։ Խայտառակություն է։ Հիշացնում եմ քեզ սկիզբը։ Старая гитара и горячий кофе, и закатное вино. Медленно листаю книжку, стоя я, все они лишь об одном. Между строчек замечаю, как скучаю по тебе, по нежной красоте твоей. То, что наполняет новым, не помню, каждый день. Yeah. Счастье — это когда ты без звонка можешь войти в мой дом и в любовь мою. Знай, что всегда, наверняка, даже когда не жду, я тебя люблю. Go Sport FM. Հետո էլ ասում ես դու երգել չգիտես։ I'm a single lady. I'm a single. Դու 5 ճիշտ միավոր ունես, ապրես, իսկ հիմա հերթն է Նորո, որ մենք լսենք, թե դու ոնց ես երգում Սալյուտ հեռ։ Արտասանում կամ մոտավորապես կարդում։ Չէ, պարտադիր է նաև մնացածը երգել։ Птица, полёт не первых ласточек. Երգի Նորո։ Ты уставшая, придёшь к себе. Երգի։ Из окна ярких. Դե չգիտեմ ես։ Я напишу тебе, не бойся, я с тобой. Мы можем быть только на расстоянии и невесомости. Но спаси я не буду. Хочешь лететь, лети, но я тысячу раз обрывал провода, сам себе кричал, ухожу навсегда. Понятно, как доживал до утра. Салют, Вера, но я буду с тобой или буду один. Дальше не сближаясь, ближе не подойди. Прежде чем поднимать до утра. Салют, Вера. Չգիտեմ ես մասը։ Сбиваешься, хочешь в ночь на пятницу. Не отзываешься ни на один порог. Ապրես, ահա, շարունակի։ Не ошибайся и не. Ուրիշ մելոդիա ես երգում։ Չգիտեմ ես երգը։ Каже, кажется, что ты посланница невидимых миров. Мы можем быть только на расстоянии и в невесомости. Хочешь упасть, я неволей не стану. Хочешь лететь, лети, но я ты. Go Sport FM. FM. Կարաօկե 963։ Ահա, Նորոյին էլ լսեցինք, ասեմ, բայց որ ամեն դեպքում են Վերխերը լավ էր երգում, չէ՞։ Ինչ խոսք։ Չէ՞։ Կարևորը լավ ձայն։ Բայց չենք հաշվում այդ։ Երկու միավոր ընդամենը, ընդամենը Դե երկու էլի բանա միավոր։ չիմանալով գոնե։ Դե։ Տես։ Դե։ Գիտեք, սիրելի դիտողներ, ինչն է ամենակարևորը, որ մեր մասնակիցները նախապես իրոք չգիտեն, թե ինչ երգերի մասին է խոսքը, դրա համար էլ սենց խայտառակ են լինում։ Չէ, կատակ եմ անում։ Ամփոփելով երկրորդ փուլի հաշիվը, մենք ունենում ենք հավասար պատկեր, որովհետև հաշիվը հավասար է 6-6։ Պայքարը Օգուտ թեժանում ոչ մեկի, բայց պայքարը կարևորը Այո։ թեժ է։ Եվ մենք անցնում ենք ուր։ Հաջորդ փուլ։ Երրորդ փուլ, գնացինք։ Եվ այսպես երրորդ փուլ, բացատրեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում խմբի մասնակիցները երգում են երկուսով, իսկ երգի կատարումը կիսվում է երկու մասի։ Փակված բառերի քանակը համապատասխանաբար կրկնապատկվում է։ Այս փուլն առանձնանում է իր յուրահատկությամբ, որովհետև բաց թողնված բառերի փոխարեն մենք օգտագործելու ենք էմոջիներ, մասնակիցները պետք է գուշակեն դրանք։ Իսկ ենթափուլային խաղը կոչվում է հաստատ կա, հաստատ կա, հաստատ կա, դուք ուղղակի չգիտեք։ Մասնակիցներին տրվում է բառ և այդ բառով նրանք պետք է երգեն։ Երգեն այնքան, մինչև որ սպառվի թիմերից ինչ-որ մեկի երգացանկը։ Իսկ երգային բառը այս փուլում ուշադրություն սկսում է, քանի որ հավասար են, եկեք արագ չինգաչունգ անենք։ Նորո Աննա կամ Նորո Էվա։ Գնաց, այդ Աննա։ Ահա, մեկից առանց վերջնական։ Ահա, Նորո ինք են սկսում։ Իսկ ենթափուլային երգային բառն է Հայաստան։ Սկսեցինք։ Իմ անուշ Հայաստան ջան։ Ապրես։ Հայաստանի աղջիկներ։ Okay, Այդ նույն երգը չէ՞։ Երազի իմ երկիր, Հայաստան։ Հայաստան։ Հայաստան էլ կա մեջը։ Չկա։ Երգ, Ես բան Ալա Լևոնյանի երգ են։ Երգի։ Թող բացվի առավոտը թարմ։ Քեզ Հայաստան։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Դուք։ Հայաստան։ Ճիշտ է, դուք։ Մեկ։ Հայաստան իմ հայ, Երկու։ ոնց էր այդ երգը։ Հայաստան իմ չքնաղ քո սարեզը։ Հայաստան աշխարհ։ Օրինեցի։ Հայաստան աշխարհ դու մեր Ճիշտ է։ Չի Այո։ երգել, չի երգել։ Երգել է։ Չէ, չէ, չեք Չի երգել։ երգել։ Դուք եք։ Արմենիա մայա պետք է լինի։ Թարգմանություն կարա լինի։ Թարգմանություն կարա լինի։ Արմենիա, քեզ համար նա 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 նա։ Սենց։ Բայց դու մասնակցի։ Հա, իրոք է, բայց հիմա ուզում եմ նշել այդ երգը։ Ո՞րը։ Ճիշտ է։ 1 Շարլի երգն եմ ուզում երգեմ, մի րոպե։ 4 5 Քեզ համար Երեխեք լավ։ Հայաստան։ Ճիշտ է, Հայաստան։ Մի րոպե։ Երեխեք, Տենց ա բայց երգը։ հիմա ձեր հերթն է։ Ո՞րը։ Հիմա ձեր հերթն է։ Okay, Դե կարաք։ հայրենիք, ազատ եւ անկախ, այդ չի լինի։ Այդ հայրենիք Դրա է։ մեջ։ Okay։ Հայաստան, Երգել ենք։ Չենք պատվել, Երգել ենք։ Չենք երգել։ Իրանք Երգել ենք։ երգը, այդ երգել են, հաստատ հիշում եմ, իրանք երգել են, երգը երգվել է։ Այսքան Երեխեք, վիզ պարտվեցինք։ դրեցինք։ Մենք հաղթեցինք։ Լավն է։ Ուշադրություն, երրորդ փուլի երգերն են։ Սիրուշո սերը մեր եւ Արամեն Պետրի սիրո հասակ։ Սիրուշո սերը մեր։ Okay։ Սա կլինի դարի դուետը։ Ուզում եմ մյուս անգամ երկու աստղի նաև դուք մասնակցեք։ Ինչու ոչ։ Ինչու ոչ։ Կարող անդեմ Գնաց։ երգողները մեզնից լավն էին։ Անիմաստ լռություն կամ խոսքեր, անիմաստ ժպիտներ, ժամանակն է գործել, մեզ օտար է դարձել։ Ուր կորան խոստումները հույսեր, չթացան երազներ ու հույսեր, բայց չեմ կարող ինձ ստիպել, չեմ կարող չսիրել, Սերը մեր չի մարել, արցունք է դարձել, լուր հոսել, մեզ բաժանել։ Սերը մեր չի մարել, հոգում է իմ դեր, իմ ուշերում կապրի այն հավետ։ Go Sport FM. Բրավո, բրավո։ Կարաոկե 963։ Ունեք 5 միավոր, իսկ մյուս զույգը, քանի որ անգամ չի էլ սպասել, որ իրենց հրավիրեք, արդեն տեղում եք։ Մենք Բարձր պատրաստ ենք։ ծափարում ենք Բրավո։ Էվային եւ Աննային։ Աննան թող սկսի, ոչ մի պրոբլեմ։ Ինձ մի տեսակ Ֆրեդի Մերկուրին եմ զգում սենց։ Այսօր սիրուն վարգարուն է, ծաղիկները արթնանում են, սիրո ճամփանից տանում է, ինձ տանում է։ Վարդերը օրորվում են, աստղի պես շորորվում են, նրանց դիմաց Բոլորում եմ անդադար։ Սրտիս մեջ կապում է ինձ, Խեթի նման բան եմ գալիս, արաշխանի ժպտում է խանդավառ։ Իմ չորս նման վարդունազան, Հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավ է սիրո հասան։ Ովի նման մեղմ քայլում ես, Տանում ես, կողքով լուռ ես, լուռ անցնում է։ Ամեն աղջիկ մի փերի է, մեկը մեկից սիրելի է, նրանց ձեռքի գերի եմ սիրահար։ Սրտիս մեջ էլ կյանքում այս, խեթի նման բան եմ գալիս, արար աշխարհ ինձ ժպտում են խանդավառ։ Իմ չորս կողմը վարդունազան, հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավն ես իմ սիրո հասան։ Ախր ինչ լավն ես, լավն ես, լավ։ Go Sport FM. Կարաոկե 963։ Ասեմ, որ շատ լավ եք երգել, անկեղծ, վստահաբար, երբ որ նայեք եթերը, կհասկանաք, որ դուք բավականին տաղանդավոր մարդիկ եք, թե ձեր ոլորտներում եւ թե իհարկե բեմում։ Շնորհակալություն, որ եկաք։ Հաշիվը հավասար է կրկին, որովհետեւ կրկին 5-5 եւ այս անգամ Մենք պիտի ասենք, սիրելի հյուրեր եւ սիրելի դիտողներ, որ հաղթում է ընկերությունը, որովհետեւ չկան հաղթողներ եւ չկան պարտվողներ։ Մենք ուղղակի փորձում ենք ձեզ հետ միասին անցկացնել լավ ժամանակ, այս հրաշալի մարդկանց հետ ունենալ հետաքրքիր կես ժամ կամ 30 րոպե կամ 30 րոպե 15 վայրկյան ձեզ պարգևել ժպիտներ։ Հուսամ դա մեզ մոտ ստացվեց։ Այնքանով որքանով։ Շնորհակալություն, որ եկել էիք ինձ հյուր, շնորհակալություն, որ այսօրվա օրը դարձավ գեղեցիկ։ Ու ես առաջարկում եմ վերջում բոլորս միասին երգենք խմբակային երգ, որովհետև գուցե այդ ժամանակ ինչ որ մեկը դառնա փայլող աստղ։ Արդեն ուշ է, բայց Գնացինք։ Մեր վերջին երգը Արսեն Սաֆարյանի։ Հուսամ այս երգը գիտեք։ Քո անունը սեր, իմ հոգին է խենթացնում, քո անունը սեր, նոր հույզեր է արթնացնում, կրկին կասես, հեռանում եմ ես, այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից, քո անունը Դե ինչ, ավարտվեց մեր առաջին հաղորդումը։ Ես ուզում եմ ասել, որ դուք կարող եք լայքել, կոմենտել ու անպայման հետևել մեր YouTube-յան ալիքին։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից։ Կարաօկե 963։